Էս իմ ամենաթանկ մեդալն է, ես զինծառայության ժամանակ եմ ստացել, այդ հակառակորդի սպային չակերտավոր ասած միշտ դիրքային հատվածում իրան որ խելոք չէր պահե, ճանապարհեցինք իրանց տուն։ Զորամասի հրամանատարը 1800 հոգանոց զորամասը շարահրապարակում հավաքելուց հետո հպարտության խոսքեր ասեց, որոնք ես չեմ մոռանում ու ցավով եմ կոնկրետ այս մեկը տալիս։ Մարդ մոտենում է։ Սա չի կարա արժեք ունենա այն պարագայում, երբ որ Արցախի հանձնման օրը սեպտեմբերի 19-ին, ինչ էին դրան այդ Լաբուբուն, այդ Վահան Կոստանյանը ստանում է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի շքանշան։ Երբ որ բացենք մեդալները, արդեն արժեզրկումը որտեղից է գալիս։ Ամեն գերատեսչական մեդալի վրա գրած է 6322։ Սա նշանակում է, որ ինքը 6322 երրորդն է եղել ու նմանատիպ 30-ից ավել մեդալներ ու շքանշաններ կան, որոնք ընդհանուր գումարային թիվը հասնում է 100,000-ից ավել։ Իսկ եթե այդքան արժանի մարդիկ կային, ապա ինչու ենք այս իրավիճակին։ Հարգելիս տեղեկացրեք, հետևները ծանր չի, թող դուրս գան։ Պետք է ետին։ Ձեր համակարգի ամոթն է, ձեր քաղաքական ղեկավարության, մի խոսքով, իմաստ չկա շարունակելու։